Սյունիքից հետո մեր փաստահավաք աշխատանքները շարունակեցին Գեղարքունիքի մարզում։ Այստեղ մեր փաստահավաք աշխատանքները հաստատում են, որ ադրբեջանական զինվորականները ունեցել են անօրինական առաջխաղացում եւ հիմա էլ իրենց հանցավոր ներկայությամբ խախտում են Հայաստանի սահմանային բնակիչների իրավունքները։ Մասնավորապես, օրինակ, Վարդենիս համայնքի վերին շորժա բնակավայրում ապրող մարդիկ իրենք տարիներով օգտվել են այդ արոտավայրերից։ Եվ հիմա ադրբեջանական զինվորականների անօրինական, բացահայտ անօրինական ինչ-որ կեղծ քարտեզների հիման վրա առաջխաղացման արդյունքում նախ մարդկանց արոտավայրերը մի մասը հայտնվել է հենց ադրբեջանական զինվորականների անմիջական վերահսկողության ներքո, այսինքն ֆիզիկապես այդ արոտավայրերի տարածքներում են, եւ նաեւ մարդիկ չեն կարողանում օգտվել մյուս մասի արոտավայրերից, որովհետեւ վտանգավոր է եւ նրանք նշանառության տակ են։ Առավոտ ես եղա Թաթյոնջանի տուր բարիկին։ Առավոտ տեսա իմ բլրի գագաթին։ Ես մարդու աղբյուր, ասի Գորիկ ջան, լխեցի ձին նղատ բարձրացի վերև։ Մեկ ես այդտեղ իմ կապը տուկի կա։ Ասաց ուտոզը թուրքի ավտոմատ պախին վրես փախ։ Դա հայերեն ասել են, ինչ որ խոսած են, հայերեն էլ ասաց, արի աղբյուր, արի, արի։ Քանի հոգու է։ Մենք 3 իրոք են 5 հոգու։ Ֆոտոգրաֆի դովոյ դի բոնսը։ Չեն թողեն նկարել։ Էս վերևն մենք մինչև այնտեղ դիտել։ Էս վերևն հետները խոսում էինք, ես մեկի հետ ռուսերեն էի խոսում, մեկը ինգլիզե թուրքերեն։ Ես ին ռուսերեն սրան ասում եմ, գնացեք էլի ստեից, էսի ձեր ողը չի մեր, ստե անելի չունեք։ Լավը բախարոշում ու իջեցածը։ Մեղնեմ քել եթե շատ նկարել էլ պի չէ, որ նկարինքի ինչ։ Ես ռուսերեն խոսողին հարց է տալիս, ես ինչ ասում, ինի ասում է, ես ինչ եմ ասում, ասում է դրան ասի փախարոշման անուն չէ դա թուրքերեն հայկերին, ասում է դրան ասա, այդպես բան չխոսա ու ասի թե շուշուտ ես դարտում, թե չէ, ես հիմա կապ կտամ խփում։ Ուտ գյուղում վտանգն այն է, որ գյուղի դպրոցը ուղիղ ստացվում է նշանառության տակ է ադրբեջանական զինվորականների, բացի այդ դարձյալ սա կոպիտ կերպով նրանց ներկայությունը խախտել է սահմանային բնակիչների իրավունքները, դարձյալ է արոտավայրերից առաջնահերթ օգտվելու։ Անասուններն էին պահում։ Տերև մայ տարածքը։ Չէ, ես արի հետ որ այդ զվարթնոցը կոր կա էտա։ Զվարթնոցը չի զուկ։ Հա, այն իսկ ավտոբուսներից։ Հանկարծակի փած այդտեղ տեսա, որ մի ժողովուրդ էլ շատ է։ Ես շատ օգտացում ու վեն ինչ է, որտեղ ինքանը որ հնարավոր չէ մերներից լինել իրան։ Ես մյուս կողմը նայեցի, այդտեղն էլ էլի լի։ Ժողով մի խոսքը։ Բրա զանգերեմ գյուղեն, ասեցի, որ սենց ասի։ Մարդ կա գյուղեն, չնամիներ եկած, ու գնացի անասուներ քշին։ Եկավ, թուրք եմ տեսել, անդով թուրք եմ գտկտում, ակեր չենք հավատում, սուգոս կարող անդող թուրքն է, ասում եմ արև թուրքեր են իրլին ասում։ Մեր զինվորները հնդեղի դիկել են հուվարի տաստին։ Նոր էքսը նոր արդեն ասել եք բան տարբեր հա դա նոր էքսը ռաբոտա մի հատ ուրիշ տղա իր բարեկամն է էլի էլ անասուններին բարձրացել է այնտեղ արդեն տես ռուս կողմից է 13-ին ա Խանլարի հետ անասնապահական ֆիրմայի վարիչը մի խնդրում է որ թույլ տվեք մեր անասունը մի քիչ անցնի բարձր չէին այն ժամանակ չեն թողել սովետական պետության ժամանակ, որից հետո որ ես արաշխոտ վիճակ եղավ, արդեն, բայց իրանք այդտեղ էին, հանդիպում ունենում էին, ասում էին թողեք մեր անասուն անցնի առածը չի գցել։ Ես ասում եմ, ինչքան տեսանելի կա տամ։ Սրանից իսկ սրանից այն կողմ, եւս մի հատ այսպես կա, ինչքան կա։ Ամենաբարձր գագաթ սրանք են այն կողմը դուրան, հա։ Դուրան տարածքը։ Այդ իրանց տարածքը դուրան, հա։ Չէ, այդ դուրան, այդ էլ ամերը։ Դուրանից հետո, դուրանից հետո։ Ես նա կամ թողնեմ։
Կարևոր հարցն այստեղ այն է, որ այս արոտավայրերից օգտվելու իրավունքները մարդիկ ձեռք են բերել Հայաստանի մարմինների կողմից տրված օրինական փաստաթղթերի հիման վրա, այսինքն սրա լեգիտիմությունը որևէ մեկը չի կարող վիճարկել, այդ թվում միջազգային առումով։ Դրա համար մենք նաև ձեռք ենք բերել այս փաստաթղթերը, եւ այս փաստավակ աշխատանքների արդյունքները մեր ուսումնասիրությունների, իզերկությունների հիմքում են դրվելու այս ապացույցները։